Գլուխ 12-րդ. Եղեք սթափ եւ զգոն։ Խոնարհությունը հակեք, որ Աստված ամբարտավաններին հակառակ է կանգնում, բայց խոնարհներին շնորք է տալիս։ Խոնարհվեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ ձեզ բարձրացնի ժամանակին։ Ձեր բոլոր հոգսը նրա վրա գցեք, որովհետև նա հոգս է անում ձեզ համար։ Արթուն եղեք, հսկում արեք, անգլերեն տարբերակում սթափ եւ զգոն եղեք։ Որովհետև ձեր ոսող թշնամին սատանան գորոզ առյուծի պես ման է գալիս եւ որոնում է, թե որին կուլ տա, որին հակառակ կացեք հավատքով հաստատված։ Պետրոսի առաջին թուղթ 5:5-9։ Մինչև Պետրոսի հորդորանքի ուսումնասիրումը շարունակելը, եկեք մի համառոտ ամփոփում անենք։ Առաքյալը քննարկում է Աստծո ճշմարիտ շնորհքը։ Շնորհքը ոչ միայն մեր փրկության եւ մեղքերի ներման համար է, այլ նաև մեր զորացման համար է, որ լույս տանք այս խավար եւ կործանված աշխարհում։ Բայց մենք չենք կարող աչքի ընկնել առանց հակառակության հանդիպելու։ Ուստի պայքարն անխուսափելի է։ Այդ պատճառով էլ մենք պետք է զինված լինենք շնորհքի զենքերով։ Մեր հոգևոր սպառազինությունը սկսվում է խոնարհությունից, որովհետև շնորհքը տրվում է խոնարհներին։ Պետրոսը մեզ կոչ է անում խոնարհություն հագնել։ Իսկ ճշմարիտ խոնարհության կարևոր առանձնահատկությունն այն է, որ մենք մեր հոգսերը, դժվարությունները պետք է տանք Աստծուն, եւ ոչ թե փորձենք դրանք ինքնուրույն կարգավորել։ Մենք չենք կարող անցնել մեր ընթացքը, արդյունավետ պայքար մղել եւ դիմանալ մինչեւ վերջ, եթե կենտրոնացած լինենք միայն մեր անձնական հոգսերի վրա։ Անհանգստությունը, հոգսերը եւ վախը մեր ճակատագրի թշնամիներն են։ Միայն դրանց բեռն Աստծուն հանձնելով կկարողանանք ավելի արագ վազել եւ մեր հոգուսուն ավելի մեծ զորությամբ գործի դնել։ Արդյունքում ճշմարիտ խոնարհությունը ազատ է արձակում մեզ, որպեսզի մենք առանց որևէ խոչընդոտի ընթանանք այս աշխարհի հոսանքին հակառակ։ Իսկ եթե մենք փորձենք խարիսկ գցել անհանգստության տիղմի մեջ, մենք չենք կարող դիմանալ գետի հոսանքին։ Հետո Պետրոսը հորդորում է մեզ լինել սթափ եւ զգոն։ Եղեք սթափ։ Սթափ բառը կարող է սահմանվել որպես ծանրակշիռ, խելամիտ եւ լուրջ։ Հունարեն նեֆո բառին տրվում է գինուց հարբած լինելու հակառակ իմաստը, այսինքն ունենալ սթափ բանականություն։ Ես ալկոհոլ էի օգտագործում իմ պատանեկության տարիներին եւ դա շարունակել եմ անել նաեւ իմ ավարտական տարվա հանգստյան օրերին։ Սակայն համալսարանի առաջին կուրսի ընթացքում սկսեցի զզվել շատ խմիչք օգտագործելուց, քանի որ այլևս չէի գտնվում ծնողներիս անմիջական հսկողության տակ։ Համալսարանի ընկերական շրջապատը մտնելը նույնպես չօգնեց, քանի որ ուսանողական կյանքը մեզ համար մեծ խնջույք էր, որը սկսվում էր դասերից հետո։ Որոշ ժամանակ անց ես սկսեցի չափազանց շատ խմել։ Ես այնքան ուրախ եմ, որ Հիսուսը փրկեց ինձ հաջորդ կուրսում, միայն Աստված գիտի, թե ինչպիսի աղետալի կործանումից ինձ ազատեց։ Մի քանի անգամ ես այնպես եմ հարբել, որ հաջորդ օրն ընկերներիցս եմ իմացել, թե ինչ հիմար ու ծիծաղելի բաներ եմ ասել ու արել նախորդ օրը։ Այլ կերպ ասած, հարբած մարդը կորցնում է իր զգոնությունը։ Մեր ընկերական շրջապատում կային կատակասերներ, որոնց օգնությամբ մենք իմացանք, թե որքան հեշտությամբ կարելի է վատ վարվել որևէ հարբած ընկերոջ հետ։ Մենք այնպիսի բաներ էինք անում մեր հարբած ընկերոջ հետ, որ եթե նա սթափ վիճակում լիներ, դա մեզ վրա էժան չէր նստի։ Վատ կատակներից մեկը գողությունն էր։ Հարբած ընկերը նույնիսկ չէր էլ իմանում, որ իր արժեքավոր իրերը տանում ենք իր մոտից։ Հաջորդ առավոտյան նրա համար դժոխային քաոս էր սկսվում։ Զոհը հուսահատորեն սկսում էր փնտրել իր կորած իրերը սենյակով եւ հանրակացարանով մեկ, քանի որ նա գաղափար անգամ չուներ, թե ինչպես եւ երբ էր այդ գողությունը կատարվել։ Նա խուճապահար վազում էր ողջ հանրակացարանով եւ սկսում էր նյարդայնանալ, տրտընջալ եւ նույնիսկ երբեմն էլ բղավել, փնտրելով իր կորած նախագիծը, դրամապանակը, ընկերուհու նկարը կամ որևէ այլ արժեքավոր բան։ Բոլորը սկսում էին քթների տակ ծիծաղել, դիտելով այդ տեսարանը։ Երբ զգում էինք, որ մեր ընկերն արդեն բավականին երկար տառապեց, վերադարձնում էինք վերցրած իրերն ու սկսում բարձր ծիծաղել նրա վրա։ Իհարկե մենք ընդհանրապես կատակում էինք, բայց ինչ կլիներ, եթե մեկը լուրջ վերաբերվեր իր թանկարժեք իրերի գողությանը։ Ոչ սթափ վիճակում գտնվելով, նրանք իրոք զոհի կարգավիճակում էին հայտնվում եւ իսկապես կարող էին որևէ թանկարժեք բան կորցնել։
Հարբած վիճակը հսկայական վնասներ է հասցնում նաև վեճերի ժամանակ։ Հիշում եմ խնջույքներից մեկում երկու ընկերներս վեճի բռնվեցին։ Դա իսկական բռնցքամարտ էր։ Ընկերներիցս մեկը հարբած էր, մյուսը սթափ։ Հարբած ընկերը սթափ վիճակում կարող էր հեշտությամբ լուծել մյուս ընկերոջս հարցերը, բայց քանի որ նա հարբած էր, լավ ծեծի ենթարկվեց։ Բարեբախտաբար ինչ-որ մեկը ստիպված եղավ միջամտել և դադարեցնել այդ կռիվը։ Հիշենք ներածության մեջ բերված իրական պատմությունը, որի հիման վրա նկարահանվել էր ուրվականը և խավարը ֆիլմը։ Ես խոսում եմ երկու խիզախ տղամարդկանց մասին, ռազմական ինժեներ Փեթերսոնի և ամերիկացի հայտնի որսորդ Ռեմինգթոնի մասին, ով տապալել էր երկու առյուծի, որոնք ավելի քան 130 մարդու կյանք էին խլել։ Ես ներածության մեջ չէի ասել այն փաստը, որ վերջում Ռեմինգթոնն իր կյանքը կորցրեց առյուծներից մեկի պատճառով։ Մեկ օր որսորդության ժամանակ երկու տղամարդ հաջողությամբ կրակում և սպանում են առյուծներից մեկին։ Այդ երեկո տոնակատարության ժամանակ Ռեմինգթոնն այնքան է հարբում, որ երկրորդ առյուծի բաժինն է դառնում։ Փեթերսոնն այդ դեպքից անմիջապես հետո սպանում է երկրորդ առյուծին, որը հոշոտել էր իր ընկերոջը։ Ռեմինգթոնն աշխարհին հայտնի էր իր որսորդական հմտություններով, բայց դրանք ոչ մի արժեք չունեցան, իսկ նրա կյանքին վերջ տվեց նրա հակառակորդը, նրա իսկ հարբեցողության պատճառով։ Նա ուներ մի զենք, որը միանգամայն գերազանցում էր առյուծի հնարավորությունները, բայց սթափ վիճակում չգտնվելու և զգոն չլինելու պատճառով նա չէր կարողացել կենդանու մահացու հարձակումը ետ մղել։ Հոգևոր հարբեցողություն։ Նույն բանը տեղի է ունենում հոգևորում։ Թշնամին կարող է հեշտությամբ գողանալ կամ ոչնչացնել նրանց, ովքեր իրենց միտքը սթափ վիճակում չեն պահում։ Մենք պետք է կարողանանք խորապես հարվածել թշնամուն շնորհքի մեր զենքերով, բայց եթե մենք հարբած վիճակում ենք, ապա կկորցնենք մեր զգոնությունը, որի պատճառով էլ նա կկարողանա կործանել մեզ։ Պետրոսը զգուշացնում է, որ Սատանան ման է գալիս և որոնում է, թե որին կարող է կուլ տալ։ Կարող ես կարդալ Պետրոսի առաջին թղթի 5-ի 8-ում։ Նա կարող է կուլ տալ հպարտներին և նրանց, ովքեր իրենց վրա են վերցնում հոգսերը, բայց նրա համար ամենահեշտ զոհը հարբած հավատացյալն է։ Միթե Պետրոսը նկատի ունի հարբեցողությունը։ Գուցեև այո, կամ նույնիսկ ավելին։ Նա նկատի ունի այն հավատացյալին, ով հարբում է այս աշխարհի գինով։ Հայտնության գրքի վերջում Հովանեսը նկարագրում է մեծ Պորնիկի Բաբելոնի դատաստանը։ Հրեշտակներից մեկն ասում է նրան. «Եկ այստեղ, ես քեզ ցույց կտամ մեծ Պորնիկի դատաստանը, ով նստում է բազմաթիվ ջրերի վրա, ում հետ երկրի թագավորներն են միացած անբարոյականության կապերով, ինչպես նաև նրանք, ովքեր երկրի վրա ապրել և հարբել են նրա անբարոյականության գինով»։ Հայտնություն 17:1-2։ Պորնիկի մեկնաբանման համար գոյություն ունեն տարբեր տեսակետներ։ Ոմանք ասում են, որ դա կաթողիկ է եկեղեցին է, մյուսները կարծում են, որ դա վերաբերում է հնագույն քաղաք Բաբելոնին, իսկ որոշներն էլ հավատում են, որ դա Հռոմն է կամ հռոմեական կայսրությունը։ Անձամբ ես կարծում եմ, որ մեծ Պորնիկը համաշխարհային ֆինանսական համակարգն է։ Իմ համոզմունքի պատճառներից մեկը նրա ճակատին գրված խորհրդավոր անունն է՝ Մեծ Բաբելոն, աշխարհի բոլոր անառակությունների մայրը։ Հայտնություն 17:5։ Այլ թարգմանություններ օգտագործում են «պղծություններ» բառը, բայց ես չեմ կարծում, որ հին Բաբելոնը, Հռոմն ու հռոմեական կայսրությունը կամ կաթոլիկ եկեղեցին աշխարհի բոլոր անառակությունների և պղծությունների մայրն է, բայց Սուրբ Գիրքն ասում է մեզ, որ բոլոր չարիքի արմատը արծաթասիրությունն է։ Տիմոթեոսի առաջին թուղթ 6:10։ Մենք հեշտությամբ կարող ենք չարիք բառը փոխարինել անառակություններ և պղծություններ բառերով, և սրանից խոսքի իմաստը չի փոխվի։ Կարիք չկա երկար խոսել սրա մասին, բայց սա կարելի է հաշվի առնել։ Ասածս այն է, որ այս աշխարհի ճանապարհները գրավիչ են և կարող են հարբեցնել մարդուն։ Ուշադրություն դարձրեք վերը նշված Հովանեսի խոսքերին. «Նրանք, ովքեր երկրի վրա ապրել և հարբել են նրա անբարոյականության գինով»։ Հարբելով այս աշխարհի հոգսերի, հարստությունների և հաճույքների գինով կարելի է հեշտությամբ կորցնել Սուրբ Հոգու հետ ունեցած մտերմությունը։ Այս վիճակը շատ խաբուսիկ է, քանի որ հավատացյալը կարող է աստվածապաշտության կերպարանք ունենալ և միևնույն ժամանակ հարբած լինել այս աշխարհի ցանկություններով,
Կորցնելով հոգևոր զգոնությունը, նա թշնամու համար հեշտությամբ դառնում է գողության, խաբեության, կործանման եւ նույնիսկ մահվան թիրախ։ Սա այն է, ինչ կատարվեց Սողոմոնի հետ։ Նա սկզբում աստվածային իմաստություն խնդրեց եւ ստացավ։ Եվ այդ իմաստությունը Սողոմոնին հարստություն ձեռք բերելու եւ մեծամեծ հաջողությունների հասնելու հնարավորություն տվեց։ Այդ մասին կարող ես կարդալ Առակած 8-ի 11-ից 21-ում։ Այնուհետև ժամանակի ընթացքում Սողոմոն թագավորը սկսեց հարբել իմաստության բարիքներից եւ մոռացավ Աստծո մասին, ով այդ ամենը տվել էր իրեն։ Նա հարբեց այս աշխարհի հաճույքներից, կրքերից ու հարստությունից։ Լինելով հարբած, նա արեց այնպիսի բաներ, որոնք երբեք չէր անի ստապ վիճակում։ Նա սկսեց երկրպագել ուրիշ աստվածների։ Ինչ շատ էր անհանգստացնում այն, որ Սողոմոնը տրվեց նման խեղ կատակությանը, հատկապես նրանից հետո, երբ երկու անգամ անձամբ տեսել էր Աստծուն։ Բայց եթե սրան նայեք այն տեսանկյունից, որ ես նկարագրում էի վերևում, այն ավելի հասկանալի կդառնա։ Երբ իմ ընկերները կամ ես անջատվելու աստիճան հարբած էինք լինում, մենք այնպիսի բաներ էինք անում, որոնք երբեք չէինք անի ստապ վիճակում։ Սողոմոնի դեպքը նույնն էր։ Ինչպես կարող ենք հեռու մնալ նման հիմարությունից եւ ստապ լինել։ Պատասխանը պետք է փնտրենք Տիրոջ մեջ, ով միակն է, որ բավարար պատասխան է տալիս։ Մի հարբեք գինով, որը միայն կկործանի ձեզ։ Պողոսը գրում է. «Դրա փոխարեն լցվեք հոգով»։ Եփեսացիների 5:18։ Ես կարծում եմ, որ նա խոսում է ոչ միայն ֆիզիկական գինու մասին, այլ նաև այն ամենի, որը կարող է հարբեցնել մեզ եւ մեր ուշադրությունը շեղել Աստծո ճանապարհներից։ Դա կարող է լինել չափազանց մեծ ուշադրությունը բիզնեսի, հակառակ սերի, սպորտի, որևէ նախասիրության, սոցիալական ցանցերի վրա։ Այս ցուցակը կարելի է շարունակել։ Այդ ամենը կարող է անվնաս լինել, որովհետև մենք գիտենք, որ Աստված մեզ առատորեն տալիս է ամեն ինչ, որպեսզի վայելենք։ Տիմոթեոսի առաջին թուղթ 6:17։ Մենք կարող ենք վայելել հանգիստը, ժամանցը, սպորտային միջոցառումները, սնունդը, բնության գեղեցկությունը եւ նույնիսկ ժամանակակից տեխնոլոգիական միջոցները, սակայն եթե մենք այդ ամենին չափից շատ ենք տրվում եւ բավականություն ստանում դրանցից, փոխարենը որ բավականություն ստանայինք Աստծուց, ապա դրանք դառնում են կախվածություն։ Հիսուսը պետք է լինի մեր առաջին սերն ու փափագը։ Մենք պետք է հարբած լինենք միայն նրա հոգով։ Այս աշխարհի հարբեցնող եւ թուլացնող բաները կանխելու եւ ստապ մնալու համար յուրաքանչյուր Աստծո զավակ պետք է պարբերաբար ստուգի իրեն։ Մենք պետք է ազնվորեն հարց տանք մեզ. ինչի հանդեպ եմ ես ծարավ կամ քաղց զգում։ Պետք չէ մակերեսորեն վերաբերվել այս հարցին։ Եղեք խստագույնս ազնիվ։ Ինչի վրա ես ծախսում քո ազատ ժամանակը։ Ինչ ես մշտապես մտածում կամ ինչով ես զբաղված։ Եթե դա ֆուտբոլն է, ապա դու չափազանց շատ ես խմում դրանից։ Դու արդեն չարաշահում ես դա, այլ ոչ թե պարզապես վայելում։ Միգուցե ձեր սիրելի խմիչքը հակառակ սերն է։ Թե քո միտքը կլանված է գումար աշխատելով։ Պարզիր, թե ինչն է հարբեցնում քեզ։ Այդ պատճառով է մեզ ասվում ուշադիր կարդալ եւ մտածել Աստծո խոսքի շուրջ։ Ինչը շատ ես խմում, դրա հանդեպ էլ ծարավ ես զգում։ Ինչը շատ ես ուտում, դրա հանդեպ էլ քաղց ես զգում։ Հիշում եմ իմ ավագ դպրոցի թենիսի մարզիչին, ով կախվածություն ուներ Coca-Cola-ից։ Նա խմում էր օրական 1 շիշ, հետո 2, 3, եւ դա շարունակվեց այնքան ժամանակ, մինչեւ նրա օրգանիզմը սկսեց պահանջել օրական 1 արկղ Coca-Cola։ Հիշում եմ, երբ բացում էինք նրա սառնարանը, այնտեղ տեսնում էինք 2-3 արկղ Cola, բայց դա միայն այդքանը չէր։ Սառնարանի կողքին դրված էր եւս մի քանի արկղ։ Գիտեմ նաեւ մարդկանց, ովքեր գիրացել են եւ առողջական խնդիրներ ունեն, քանի որ չափազանց շատ են գազով ըմպելիքներ օգտագործել։ Երբ ես երիտասարդ հավատացյալ էի, գիտեի, որ իմ մարմինն ասոտաճար է եւ որ ես պատասխանատու եմ իմ մարմնի մասին հոգտանելու համար։ Ես այլևս չէի ցանկանում գազով ըմպելիքներ խմել, որովհետև գիտեի, որ դրանք վնասակար նյութեր են պարունակում, ուստի որոշեցի այլևս չօգտագործել դրանք։ Իհարկե դա հեշտ չէր։ Իմ մեջ մեծ ցանկություն կար խմել այդ ըմպելիքները, բայց ես ստիպված էի լինում մերժել ինձ։ Հիսուսն ասում է մեզ. «Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող իր անձ նուրանա»։ Մատթեոսի 16:24։
Հարբեցողությունից ազատվելու համար մենք պետք է թողնենք այն բաները, ինչից կախվածություն ունենք։ Ես սովորեցի գազով ըմպելիքները փոխարինել կիտրոնաջրով։ Ես չէի ցանկանում ջուր խմել, ես գազով ըմպելիք էի ցանկանում, բայց ինձ ստիպում էի օրական 2 լիտր ջուր խմել։ Մի քանի ամսվա ընթացքում ես այլևս գազով ըմպելիքի կարիք չէի զգում։ Այսօր ես այն օգտագործելու որևէ ցանկություն չունեմ, այսօր ես ջրի կարիք ունեմ։ Սա վերաբերում է նաև Աստծո խոսքին։ Հիսուսի խոսքերը հոգի են, կյանք և ճշմարտություն։ Աստծո խոսքի հանդեպ մեր սերը բոցավառելու համար մենք պետք է հաճախ ուրանանք մեզ, որովհետև մեր ախորժակն ու ծարավը ոչ ճիշտ բաների վրա են ուղված։ Օրինակի համար, եթե տեսնում եմ, որ լրատվամիջոցները շատ են զբաղեցնում իմ միտքն ու ժամանակը, ապա ես դրանցից ծոմ եմ վերցնում։ Ես թողնում եմ դրանք որոշ ժամանակով և այն փոխարինում Աստծո և նրա խոսքի հետ որակյալ շփումով։ Իմ մի քանի առավել իմաստալից և արդյունավետ ծոմերը եղել են ոչ թե սննդի, այլ լրատվամիջոցների ծոմերը։ Երբ մենք լցվում ենք Աստծո խոսքով, արդյունավետ ժամանակ անցկացնում աղոթքի մեջ և հնազանդվում ենք նրա առաջնորդությանը, ապա մենք լցվում ենք նրա հոգով։ Այդ դեպքում է, որ Բաբելոնի հարբեցողությունը կամ կախվածությունը կորցնում է իր ազդեցությունը մեր վրայից։ Մարդիկ կարող են մտածել, որ մենք տարօրինակ ենք, բայց մենք պարզապես փոխել ենք մեր խմելու սովորությունները։ Հիմա մենք փափագում ենք այն գինին, որը մնայուն է, զորացնող է և իրապես բավականություն է տալիս մեզ։ Հիմա մենք ավելի հստակ ենք մտածում, ճիշտ որոշումներ կայացնում և հեշտությամբ խոցում ենք թշնամուն, երբ նա փորձում է կուլ տալ մեզ։ Սատանան չի կարող հաղթել սթափ հավատացյալին, քանի որ մենք գիտենք և հրճակում ենք Աստծո ուխտի խոստումները, մենք զգոն ենք և լուրջ, մենք զինված ենք և պատրաստ պայքարելու։ Եղեք զգոն։ Պետրոսն իր առաջին ուղերձի 5-ից 9-րդ խոսքերում պատվիրում է. «Եղեք սթափ և զգոն»՝ անգլերեն տարբերակ։ Դուք չեք կարող զգոն լինել, եթե սթափ չլինեք, բայց սթափ լինելը անպայմանորեն չի ենթադրում զգոնություն։ Զգոն լինելը սթափ միտք ունեցող հավատացյալի գիտակցված արարքն է։ Մեր քննարկման համար զգոն բառը կսահմանենք որպես ուշադրությունը լարված պահել հնարավոր վտանգի կամ դժվարությունների համար։ Մեկ ուրիշ սահմանմամբ այն նշանակում է նաև երբևէ զարթուն և արթուն աչալրջորեն զգուշ լինել։ Յուրաքանչյուր Քրիստոսի հետևորդ պետք է այսպիսին լինի։ Զգոնությունը զինված լինելու ևս մեկ կարևոր և անհրաժեշտ գործոն է։ Մի քանի գլուխ առաջ մենք նշեցինք, թե ինչպիսին էր կյանքը նացիստական Գերմանիայում Հիտլերի օրոք։ Ճիշտ այնպես, ինչպես իմաստուն հրյան զգոն վիճակում մնաց այդ սարսափելի տարիների ընթացքում, այնպես էլ հավատացյալը պետք է ամեն վարկյան պահի իր զգոնությունը։ Մեր շուրջը միշտ էլ վտանգ կա, քանի դեռ Սատանան գոռոզ առյուծի պես ման է գալիս և որոնում, թե ում կուլ տա։ Բայց հսկայական տարբերություն կա նացիստական պետության և մեր ներկայիս աշխարի միջև։ Հրեա ժողովուրդն իշխանություն չուներ Հիտլերի վրա, բայց մենք ունենք իշխանություն մեր թշնամու վրա։ Մեր թշնամին տիրում է այս աշխարում, բայց ոչ մեզ վրա։ Սակայն եթե մենք թույլ տանք, նա կարող է լավ պայքար մղել և նույնիսկ կարող է կուլ տալ մեզ։ Այս պատճառով էլ Պողոս առաքյալը զգուշացնում է մեզ, միշտ հետևել աղոթքին և զգոն արթուն լինել նրանում։ Այդ մասին կարող ես կարդալ Կողոսացիների 4:2-ում։ Մեր աչալրջությունը պահելու առաջնային պայմանը աղոթքն է։ Այն բացում է մեր աչքերը, հոգևորում տեսնելու վտանգներն ու հարձակումները, նախքան ֆիզիկական աշխարհում դրանց հայտնվելը։ Այս ճշմարտությունը հրաշալի կերպով ներկայացված է Հիսուսի խաչելությունից առաջ անցկացրած խորհրդավոր ընթրիքի պատմության մեջ։ Վերջին ընթրիքի ժամանակ Հիսուսն իր հոգում գիտեր, թե ինչպիսի ուժգին փորձության առջև է կանգնելու։ Կարծես ոչ մի արտասովոր բան տեղի չէր ունենում, բոլորը լավ և խաղաղ վիճակում էին, բայց նա գիտեր, թե ինչ է ծրագրվում։ Ընթրիքից հետո Հիսուսը իր աշակերտներին տարավ Գեցսեմանի պարտեզ աղոթելու։ Այնտեղ նա կիսվեց Պետրոսի, Հակոբոսի և Հովանեսի հետ։ «Հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք և ինձ հետ արթուն եղեք»՝ Մատթեոսի 26:38։ Նկատեք, որ Հիսուսը հատկապես նշում է. «Ինձ հետ արթուն» անգլերենում «զգոն» եղեք, արտահայտությունը։ «Զգոն» բառի բացատրություններից մեկը ուշադրությունը լարված պահել հնարավոր վտանգների կամ դժվարությունների հանդեպ արտահայտությունն է։ Հիսուսն աչալուրջ և զգոն էր։
Բայց նա գիտեր, որ իր աշակերտներն անտարբեր են սպասվող վտանգի նախազգուշական նշանների նկատմամբ եւ հետեւաբար անտեսում են զգուշացումը։ Հիսուսն ասաց, որ իր հոգին մեռնելու չափ տրտմած է եւ հենց այստեղ է կայանում զգո մնալու առաջնային խնդիրը։ Շարունակական աղոթքի կյանքը պահելը թույլ է տալիս ձեր հոգուն ավելի զգայուն դառնալ այն ամենի հանդեպ, ինչ կատարվում է հոգևոր աշխարհում։ Այս դեպքում մենք կարողանում ենք ճանաչել զգուշացումները, մեկնաբանել դրանք եւ գործել դրանց համապատասխան։ Շատ կարեւոր է թշնամու արժեվում գտնվելը։ Նախազգուշացման նշաններ։ Մեր ամուսնության վաղ տարիներին Լիզան եւ ես դժվար ժամանակներ ենք ունեցել։ Մենք երկուսս էլ նոր ենք քրիստոնյա դարձել եւ այնպիսի ընտանիքներից ենք, որտեղ սերուններ շարունակ խնդիրներ են եղել։ Լիզայի ընտանիքում առկա էին ընտանեկան վեճերը, ամուսնալուծություններն ու բազմակի ամուսնությունները։ Սատանան չէր ցանկանում հրաժարվել այս ամրությունից, որը տարիներ շարունակ կար այդ ընտանիքում, այնպես որ Լիզան եւ ես մեր ամուսնության հետ կապված բազմաթիվ հարցակումներ էինք ունենում։ Ես ամեն օր աղոթում էի առնվազն 1 ժամ, երբեմն մինչև 2 ժամ, եւ դրա արդյունքում շատ զգայուն էի դարձել հոգեվոր բնագավառում։ Ժամանակ առ ժամանակ ես ճնշող տրտմություն էի զգում։ Ուստի իմ սրտի խորքում զգում էի, որ սխալ մի բան կա։ Այս վիճակը նկարագրելը հեշտ չէ, բայց այն նման էր տանջող բարկության։ Դա միանշանակ կարելի է բնութագրել որպես ներսի տրտում վիճակ։ Ես չէի կարողանում հասկանալ, թե ինչու է նման բան տեղի ունենում։ Կարծես ամեն բան լավ էր, եւ չկային արտաքին վտանգի նշաններ։ Լիզան եւ ես պարզապես հիանալի հասկանում էինք միմյանց։ Սկզբում տրտմություն էր գալիս ինձ վրա, բայց ես ցավոք անտեսում էի այն։ Հետո ամեն անգամ կարծես ամբողջ դժոխն էր դուրս գալիս մեր ամուսնության դեմ։ Մենք շարունակ վիճում ու վիճում էինք, եւ այնպիսի բարեր ասում իրար, որոնցից բժշկվելու համար հարկավոր էին լինում օրեր, շաբաթներ եւ նույնիսկ ամիսներ։ Ժամանակի ընթացքում ես սկսեցի հասկանալ այս ամենը։ Ուստի ամեն անգամ, երբ իմ հոգում տրտմության զգացում էի ունենում, չնայելով որ արտաքինից ամեն բան լավ է, ես մի հեռու տեղ էի գնում եւ լրջությամբ աղոթում էի մեր ամուսնության համար։ Իհարկե Սատանան դեռ շարունակում էր հարցակվել, բայց քանի որ ես լրջորեն դիմադրում էի իմ նախապես արված աղոթքներով, նրա հարձակումները սկսեցին արագորեն նվազել եւ դառնալ անարդյունք։ Այսօր թշնամի մեզ այնքան էլ հեշտությամբ կամ հաճախակի չի հարվածում։ Մենք հավատում ենք, որ նա հոգնել է ամեն անգամ հոգու սրով հարվածներ ստանալուց։ Ինձ սխալ մի հասկացեք, Լիզան եւ ես դեռևս զգոմ մնալու կարիք ունենք։ Մենք չենք կարող գոհ մնալ մեզանից կամ թուլացնել մեր հոգևոր պաշտպանությունը։ Մենք դեռ հակառակորդին աղոթքով դիմադրելու կարիք ունենք, բայց ոչ այնքան հաճախակի, որքան մեր ամուսնության վաղ տարիներին էր։ Մենք մի լավ դաս ստացանք այս պայքարներից, ճանաչելով սպառնացող թշնամու հարձակումների համար արված նախազգուշացումները։ Հիմա մենք գիտենք կյանքի բոլոր բնագավառներում զգո մնալու կարևորությունը, հայտնաբերելով մեր սրտի տրտմությունը, նախքան մեր ֆինանսների, առողջության փոխհարաբերությունների եւ ծառայությունների դեմ հարձակումները։ Ես սովորեցի խնդրել Սուրբ Հոգուն, որպեսզի օգնի ինձ աղոթել հատկապես այն ժամանակ, երբ նախազգուշացում եմ զգում։ Նա օգնում է ինձ եւ կօգնի նաեւ ձեզ։ Նա ձեր կողմից է։ Նա կօգնի ձեզ նույնիսկ ձեր միջոցով աղոթելիս, եթե դուք զիջեք նրան։ Աստծո խոսքում գրված է. Եվ Սուրբ Հոգին օգնում է մեզ մեր դժվարին իրավիճակում, քանի որ մենք չենք իմանում, թե ինչ պետք է աղոթենք, ոչ էլ թե ինչպես պետք է աղոթենք, սակայն Սուրբ Հոգին աղոթում է մեզ համար հառաչանքով, որոնք չեն կարող արտահայտվել բառերով, եւ Հայրը, ով գիտի բոլոր սրտերը, գիտի ինչ որ Հոգին ասում է, քանի որ Հոգին բարեխոս է լինում մեզ հավատացյալներիս համար, Աստծո սեփական կամքի համեմատ։ Հռոմեացիների 8:26-27։ Այս հառաչանքները այն տրտմություններն են, որոնք զգում ենք մեր հոգում, ինչպես Հիսուսն էր զգում պարտեզում իր խաչելության գիշերը։ Հենց որ մենք զգում ենք այդ տրտմությունը, պետք է անմիջապես արձագանքենք դրան։ Մենք կարող ենք ծույլ գտնվել եւ անտեսել տրտմությունը, կամ կարող ենք զգոն լինել եւ զիջել Աստծո հոգուն։ Սուրբ Հոգու նպատակն է, որ մենք ոչ միայն աղոթենք անբարբար հառաչանքներով, այլ նաեւ ստանանք նրանից հստակ խոսքեր, որոնք ցույց կտան, թե ինչ է պետք անել ստեղծված իրավիճակում։ Պողոսը գրում է. Ես կաղոթեմ իմ հոգով, Սուրբ Հոգով, որ ինձ անում է, բայց ես նույնպես կաղոթեմ հասկացողությամբ, իմ մտքով եւ ըմբռնումով։ Կորինթացիների առաջին թուղթ 14:15։ Արթուն մնա,
եւ աղոթք արա։ Գեցեմանի պարտեզում Հիսուսը իր աշակերտներին հոգու տրտմության եւ հառաչանքի մասին հայտնելուց հետո նրանց հանձնարարում է. Այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք։ Մատթեոսի 26:38։ Հետո նա պարտեզում առանձնանում է այն երեքից, մի քիչ հեռանում է եւ մեկ ժամ աղոթք է անում։ Եվ երբ վերադառնում է, նա նրանց քնած է գտնում։ Քնած։ Ինչու էին նրանք քնել։ Արդյոք այդքան ուշ էր։ Արդյոք նրանք հոգնել էին ողջորվա գործերից կամ միգուցե շատ էին կերել վերջին ընթրիքի ժամանակ։ Ղուկասի ավետարանում հստակ գրված է, թե ինչու էին նրանք քնել։ Եվ աղոթքից վերկացավ եկավ իր աշակերտների մոտ և նրանց քնի մեջ գտավ տրտմությունից։ Մատթեոսի 26:43։ Նրանց վրա էլ էր հարձակում եկել և նույն տրտմությունն էին զգացել, ինչ որ Հիսուսն էր զգացել։ Վերջին ընթրիքի ժամանակ Պետրոսը համարձակորեն հայտարարեց, որ ինքն ավելի շուտ կմեռնի, քան կուրանա տիրոջը։ Պետրոսը հավատում էր իր ունակությանը, որ կարող է անկոտրում մնալ մինչև վերջ։ Մյուս աշակերտներն էլ էին նույն բանն ասում, թե իրենք էլ հավատարիմ կմնան իրենց վարդապետին։ Սակայն Հիսուսը գիտեր, որ ոչ միայն ինքը պետք է խստորեն փորձվի հոր հանդեպ ունեցած իր հավատարմության հարցում, այլ նաև իր աշակերտները պետք է խստորեն փորձվեն իր հանդեպ ունեցած հավատարմության հարցում։ Լսեք, թե ինչ է ասում Հիսուսն իր քնած աշակերտներին։ Եվ աշակերտների մոտ է գալիս, և նրանց քնի մեջ է գտնում և ասում Պետրոսին. «Այդպես մեկ ժամ էլ չկարողացաք ինձ հետ արթուն մնալ։ Արթուն մնացեք և աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք»։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Մատթեոսի 26:40-41։ Ահա եւս մեկ ճշմարտություն, որը ցույց է տալիս, թե արդյոք մենք անկոտրում կերպով կհնազանդվենք Աստծուն, թե պարզապես կունենանք հնազանդվելու ցանկություն, բայց շուտ կհանձնվենք։ Դա ձեռք է բերվում ինքներս մեզ ամրապնդելով, արթուն, զգոմ մնալու եւ աղոթք անելու միջոցով։ Հուդան գրում է. «Բայց դուք, սիրելիներ, ձեր անձերը ձեր սուրբ հավատքի վրա շինեք, սուրբ հոգով աղոթք անելով»։ Աղոթքը հանդարտեցնում է մեր մարմինը ու շինություն տալիս մեր ներսի մարդուն։ Մեր մարմինը տկար է և այն մշտապես կընտրի նվազագույն դիմադրության ճանապարհը, որը հաճախ սխալ է։ Մեր մարմինը չի ցանկանում պայքարել ներկա աշխարհի հզոր ուժերի դեմ։ Մյուս կողմից աղոթքն ամրապնդում է մեր ներքին զորությունը, մարմնի ցանկություններն անտեսելու համար և թույլ չի տալիս, որ մենք ձանձրանանք։ Հիսուսն ասում է. «Պետք է ամեն ժամանակ աղոթք անել և չձանձրանալ»։ Ղուկասի 18:1։ Այլ կերպ ասած, մենք կձանձրանանք, եթե չաղոթենք, հատկապես այն ժամանակ, երբ տրտմած ենք, երբ հառաչում ենք։ Պարտեզում այդ ճակատագրական գիշերը աշակերտները սկսել էին ձանձրանալ։ Այդ մարդիկ քնել էին, այնինչ նրանք պետք է աղոթեին։ Թաքնված վտանգի նկատմամբ նրանք աչալուր չեն եղել, նրանք ոչ թե զգոն վիճակում էին, այլ ծույլ։ Այսօր մենք հոգու նախազգուշացումները հանգցնելու կամ ճնշելու այլ միջոցներ ունենք։ Մենք կարող ենք միացնել հեռուստացույցը, անցնել կայքերով, գրել ընկերներին կամ ստուգել Facebook-ը մեր մշտապես հասանելի բջջային հեռախոսներով, խաղալ համակարգչային խաղեր, զբաղվել ինչ-որ բանով կամ մոտենալ սառնարանին և կերակրել մեզ։ Եվ այդպես մենք ավելի ու ավելի քիչ ենք զգայուն դառնում Սուրբ Հոգու առաջնորդության ու զգուշացումներին։ Հետևաբար մենք կորցնում ենք դժվար իրավիճակներում ամուր կանգնելու մեր ունակությունը։ Մենք կորցնում ենք անկոտրում լինելու ուժը, որն ազատորեն հասանելի է մեզ Աստծո շնորհքի միջոցով։ Այսպիսով, Հիսուսն իր անձնակազմի մտերիմ անդամներին ասաց. «Արթուն մնացեք և աղոթք արեք, որ փորձության մեջ չընկնեք»։ Մատթեոսի 26:41։ Նա դարձյալ գնում և երկրորդ անգամ աղոթք է անում, և երբ վերադառնում է, կրկին նրանց քնած է գտնում։ Շատ անգամ Աստված կզգուշացնի մեզ մեկ, երկու անգամ, բայց եթե մենք անտեսենք նրա զգուշացումները, ապա նա կլռի, մինչև մենք չապաշխարենք։ Երբ մենք փորձանքի մեջ ենք ընկնում, հուսահատորեն հարցնում ենք նրան. «Ո՞ւր ես Աստված»։ Բայց նա զգուշացրել էր մեզ, իսկ մենք պարզապես չենք ցանկացել լսել նրան։ Հիսուսը դարձյալ գնում է երրորդ անգամ աղոթք անելու, երբ նա ավարտում է աղոթքը և գալիս իր աշակերտների մոտ, տեսնում է, որ նրանք դեռևս քնած են, և ասում է. «Կարող եք քնել և հանգստանալ»։ Նրանք արել էին իրենց ընտրությունը։ Եվ հենց այդ ժամանակ է, որ դավաճան Հուդան և քահանայապետերի զինվորները գալիս են պարտեզ և ձերբակալում Հիսուսին։
Հաջողության եւ անհաջողության տարբերությունը։ Հիսուսին հաջողվեց կատարել իր անհավանական առաքելությունը, մնալով արթուն, սթափ, աղոթքի մեջ եւ անկոտրում մինչեւ վերջ։ Աշակերտներն էլ իրենց հերթին ցանկանում էին հաստատում մնալ։ Նրանք կարծում էին, որ կարող են դա անել, բայց չունեին զորություն դրա համար։ Ճիշտ այնպես, ինչպես Հիսուսն էր կանխատեսել, նրանցից յուրաքանչյուրը ենթարկվեց հարձակման եւ ձախողման։ Այն ժամանակ բոլոր աշակերտները նրան թողեցին եւ փախան։ Մատթեոսի 26:56։ Պետրոսն արեց այն, ինչ ասել էր, որ չի անի։ Նա ուրացավ Հիսուսին։ Մեկ դրական բան կարելի ասել Պետրոսի մասին. Նա գոնե գնաց Հիսուսի ետևից միջև քահանայապետի տուն, որտեղ նրան դատելու էին։ Մյուսները բացի Հովանեսից անմիջապես լքեցին նրան եւ փախան պարտեզից իրենց կյանքը փրկելու համար։ Որքան հաճախ ենք մենք լսում հավատացյալների բարի մտադրությունների մասին, սակայն տեսնում ենք, որ նրանք չեն իրականացնում դրանք։ Ինչն է պատճառը։ Պարտեզում գտնվող Հիսուսի աշակերտների նման նրանք զգոն արթուն չեն աղոթքի մեջ։ Նրանց հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Պատշաճ կերպով զինված չլինելը նրանց ետ է պահում իրենց ցանկալի ավարտին հասնելուց։ Ով է Պետրոս առաքյալի պես հորդորում, ասելով. «Զինվեք»։ Ճիշտ է, այդ բեկումնային երեկոյի ժամանակ նա համարձակ էր խոսքի մեջ, սակայն նա ձախողվեց գործողություն կատարելու հարցում։ Հիսուսը զգուշացրել էր Պետրոսին. «Սիմոն, Սիմոն, ահա Սատանան ձեզ ուզեց, որ մաղի ցորենի պես»։ Ղուկասի 22:31։ Բայց Պետրոսը եւ մյուսները չունեին անկոտրում զորություն, որն անհրաժեշտ էր ամբողջ գիշեր դիմանալու համար։ Այդ իսկ պատճառով հետագայում Պետրոսը զգուշացնում է մեզ. «Զինված լինել, թե մեկ երեկոյի, թե որոշ ժամանակի, թե մեր ամբողջ կյանքի համար, որպեսզի մենք ավարտենք մեր ընթացքը զորավոր կերպով»։ Պայքարի համար զինվելն իր մեջ ներառում է սթափ եւ զգոն վիճակում մնալը։ Մենք չպետք է թույլ տանք, որ այս աշխարհի հրապուրանքները մարեն մեր վճռականությունը եւ որոշումը Քրիստոսին նմանվելու հարցում։ Ուստի մենք պետք է զգոն եւ աչալուրջ լինենք ամեն ժամանակ, որովհետեւ եթե մենք անկոտրում կերպով չհակառակվենք Սատանային, ապա նա կկործանի մեզ։